Էս իմ ֆայլն ա, բացեմ, այնուամենայնիվ տեսեք, էլի, սա մեր կազմած ֆայլն ա, որտեղ, խնդրեմ, մեծացնեմ, տեսեք, 300 000, այսպես անեմ, ահա, հիմա տեսնում եք, մեկ հասցեի վրա, մեկ կոնկրետ հասցեի վրա հաշվառված անձանց քանակը 303, 216, 205, խնդրեմ, ու այսպես գնում է։ Ամեն, տեսեք, կենտրոն, Գյումրի, համապետական, համապետական, այո, խնդրեմ։ Այսպես շարունակ։ Ես այս, եթե կարիք լինի, մեծ սիրով այս նյութը կտրամադրեմ։ Սա էլի շատ տարածված տեսանյութ էր։ Ահա, խնդրեմ։ Այս ես ձեզ տեղեկացրի թվեր ներկայացնենք, հա, անդադ իշխող ուժի ներկայացուցիչները վերջին օրերին շրջանառում են իրենց ձայների մասին։ Հիմա ընդամենը մոտ 900 տեղամաս ենք մշակել, Ուժեղ Հայաստան դաշինքի պարագայում այս մեր կորած ձայներն են, որոնք հետ ենք բերել։ Տողերում անհամապատասխանություն, արձանագրությունների հետ կապված անճշտություններ, թվերի սխալ մուտքեր, հիմա այս պահի դրությամբ այսքան ձայնը հետ ա վերադարձվել։ Բայց, օրինակ, սա քաղաքացիական պայմանագրի ձայներն ա, որ ավել էր գրվել, սա էլ ենք վերհանել։ Այդ որ ասում են, մեր հաշվարկի արդյունքում 3 ձայն ավելացված 4 ձայն, այսքան ձայն պետք է պակասի հիմա իրենց մոտից, վերահաշվարկների արդյունքում այսքան ձայն ավել է գրված եղել։ Հիմա փորձեմ։ Տեսեք, օրինակ, պայմանական 717 ձայն ա, 0 պետք ա լիներ։ Պայմանական 384 ձայն ա, 19 ավել ա, 521 ձայն ա, 417 ավել ա եղել։ Այստեղ դիտավորություն կա ձեր կարծիքով։ Այո, որովհետև սա տեղամասերից եկած տվյալների հիմքով է շատ հաճախ լրացված արդյունք։ Սա միայն քաղաքացիական պայմանագիրն է։ Իրենց ավել գրված քվեներն են։